Ճամփան Անտաշյան, պարոն Անտաշյան, այդ ճարտարապետությունը, որ ասում եք, համապատասխան կառույցը ստեղծել է, նույնականացումից սկսած պետք է ամեն ինչ շարունակվի, բայց դուք ամբողջ պետական մարմիններին տեղյակ չեք պահում, այլ բրիով, որ մենք գնում ենք այս ճանապարով, եթե որևիցե նոր ծրագիր եք ստեղծում, այդ ծրագիրը պետք է մաս կազմի ընդհանուր պետական կառավարման էլեկտրոնային ծրագրին։ Դες հիմա ինչ որ քաղաքապետական գյուղապետանները անում են, որը որ պետք է հետո մաս կազմի, դա պետք է արդեն ձեր ասած ճարտարապետությամբ կազմի, շնորհակալություն, այդ մասը նորից ասեք, հասկանանք։ Այո, արդեն պետք է մաս կազմի, ինչ որ ես օրինակ եի բերում, դա վերմեր գործող այս րոպեին, այս պահին քաղաքի կամերաները ու որոշ հաշվելուկներում կառավարվող, դա ոստիկանության ենթակա պուակի բանասումա գտնում ու իրանք են անում։ Հիմա մենք ասում ենք, որ եկեք միավորենք, որպեսզի քաղաքի համար այն ենթակառուցվածքը, որ կա, համատեղ լինի օգտագործել, ու ամենակարևորը այդտեղ նաև պաշտպանված լինի այդ համակարգերը մի ստանդարտով, որովհետև հնարավորություն կարա լինի թե Հայաստանից, թե Հայաստանից դուրս այդ ցանցին հասանելիություն ապահովելով շատ զգայուն տեղեկություններ հավաքել ու շատ դրանից տեղյակ ենք, որ պետք է դրան համապատասխան արդեն անվտանգային այլ գործիքներ կիրառեք կամ ծրագրեր այնպիսին անեք, որ հիմա նորից ասում եք, 8 ամիսա դա եք ասում, բան Անտաշյան, նկատի ունեմ, դա արդեն տեխնիկական լուծում էր, որը պետքա տայիք։ 8 ամիսա այդ խնդիրը մեր արջևում դրված է, որ արդյոք, եթե մենք ունենանք ընդհանուր էլեկտրոնային կառավարման համակարգ, այդպիսի ծրագիր, այդպիսի համակարգ, արդյոք մենք կարողանանք շատ գախտնի տվյալներ ապահովենք, թե չէ, մեր քաղաքացիների եւ այլն։ Այդ հարցը արդեն 8 ամիսա քննարկվում է կամ ավել։ Երևի առանձնացնենք, ես նկատի ունեի, որ կամերաներին դոստուպ ունենան ու նայեն, թե ով որտեղա շարժվում։ Ես ֆիզիկական դա պետք է որոշում կայացնեք պետական գաղտնիության մնացածին, այսինչ չէ։ Ես դա նկատի ունեմ, իսկ ինչ որ դուք ասում եք, դա դասակարգված է տեղեկությունները, նույնիսկ այդ ամբային քաղաքականությունն է մեր խորհրդի կողմից հաստատված, ամեն գերատեսչություն պարտավոր է ինքը իր համար դասակարգի ասի, որ տեղեկությունն է ինքը համարում, նույնիսկ երևի հիմա դեռ իրավունք չունեմ ասեմ, բայց վարչապետի գլխավորությամբ նաև մի process կա, որ հրապարակենք, որ ֆիզիկական ենթակառուցվածքների գնման գործընթացը եւ ամբայինի վերաբերյալ թե ինչ քաղաքականությունա կառավարությունը որթե գրելու։